Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Պապոյան, ես երկար տարիներ այս ամբիոնից այդ խնդիրները բարձրաձայնել եմ։ Հայաստանում կա մոտ 637 հակակարկտային կայան, այդ որ ասում ենք որոշները չի աշխատում, հենց չի որ անպատասխանատու հայտարարություններ ենք անում։ Փաստերով կարանք անգամ ասենք որտեղ չի գործում, ինչ խնդիրներ կա, եւ ասում ենք դա սրտացավությունից, որ այն խնդիրները որ կա, գիտեմ որ ձեր տիրույթում չի, բայց համենայն դեպս այս ամեն ինչից տուժում է մեր գյուղատնտեսությունը, մեր գյուղացին, որը որ քրտնում է, չարչարվում է, վարկային միջոցներ է վերցնում, եւ այս ծանր վիճակով, ծանր պայմաններում մի հատ է կարկուտ են, որ ասում է, ծեծած տեղն է ծեծում, մի հատ է կարկուտն էլ գալիս է, եղած բերքն էլ ավիրում է, մեկ էլ ընկնում ենք, ասենք, բա տեսնենք հլա կարանք փոխհատուցում տանք, չենք, եւ այս ամեն ինչից խուսափելու համար պետք է մենք այս խնդիրը համակարգային լուծումներ է պահանջում։ Եվ եթե անգամ կան այդ հակակարկտային կայանները, միտեղ մարտկոց չկա, միտեղ ասում են գազը լիցքավորած չի։ Ասենք այս ոչ ընդունելի վիճակը մենք պիտի վերջ դնենք եւ ի վերջո ունենանք այնպիսի լուծումներ, որ ամեն անգամ այդ կոտրած տաշտակի առաջ չկանգնենք, մեկ էլ մտածենք, բա ոնց ենք անելու, այդ միջոցները որտեղից ենք գտնելու, որ այդ մարդկանց փոխհատուցումը տանք, այդ մարդիկ էլ տուն տեղ չկորցնեն, որը որ գրավադրել են իրանց այգին են բան արել։ Ես տեսանյութերում նայում եմ, նաև ինձ ուղարկում են տեսանյութեր, կարամ ձեզ էլ տրամադրեմ։ Իրապես շատ շատ ծանր վիճակում է, եւ մենք այս առումով պիտի գյուղացուն օգնենք նաև այն ծրագրերով, այն հնարավորություններով, որ կարողանանք նման հնարավորինս նման իրավիճակներից զերծ մնալ։